Ջորջիան Կասկադ, 60 ամիս փուլային վճարում, բազմաթիվ առավելություններ։ Մամիջանյան, ես ուզում եմ հարցնել Դավիթ Համբարձումյանի հետ կապված նախ ձեր գնահատականը, երեկ կարծես թե արդեն նախնական հայտարարություն կամ Նախնական չէ, վերջնական։ Հա, դուք համարում եք, որ քաղաքական հետապնդման է ենթարկվում Դավիթ Համբարձումյանը, քիչ առաջ Ազգային ժողովի նախագահը ճիշտ հակառակն էր պնդում եւ ասում, որ 18 թվականի դեպքերը կան, այդ մասին կան տեսանյութեր եւ ինչ քաղաքական հետապնդման մասին կարող է խոսքը լինել։ Ուրեմն կետ առաջին, երեկ Հայաստանի Հանրապետական կուսակցությունը գործադիր մարմնի հայտարարությամբ անդրադարձել է այդ հարցին, բնականաբար այն ինչ տեղի ունենում Դավիթ Համբարձումյանի հետ քաղաքական հետապնդում է, որը պայմանավորված է թե իր թիմ մակարդակում ակտիվությամբ եւ ազդեցիկությամբ եւ մի քանի անգամ ԿՊ-ին տարբեր հարթակներում հաղթելու փաստով, եւ թե իհարկե նաեւ իր իմպիչմենտի թեկնածու լինելու, Պատիվ ունեմ խմբակցության կողմից առաջադրված թեկնածու լինելու փաստով, սա եւս մեկ անգամ ցույց է տալիս այսպես կոչված այսօրվա կառավարիչների վախը իմպիչմենտի գործընթացից, դա մեկ։ Երկրորդ, վստահ եմ արդեն ծանոթացել եք Դավիթ Համբարձումյանի տարածած հայտարարությանը, որ այս ամենը ինչ գնահատականներ է ինքը տալիս եւ նշում, որ վերադարձից հետո բոլորս միասին պայքարելու ենք Հայաստանում բոլոր քաղբանտարկյալների, փաստացի այդ թվում նաեւ իր ազատության եւ ամենակարևորը իշխանափոխության համար։ Ինչ վերաբերում է Սիմոնյանի ասածներին, ուրեմն կետ առաջին, Սիմոնյանը նաեւ ասում է Արցախը չեն հանձնել։ Հետո, այսինքն ինչքան նա է ճշմարտության հետ կապ ունի, այդքան էլ սա, մեկ։ Երկրորդը, ԿՊ-ի կողմից ակնհայտ մանիպուլյացիա իրականացվում, ներկայացնելով մեկ այլ դրվագի կադրեր այս դատական գործի շրջանակներում։ Այսինքն այն ինչի մասին սա գրված է Համբարձումյանի հայտարարության մեջ, դա գյուղերից մեկում տեղի ունեցած դրվագ է, որի մասնակիցներից ոչ մեկի նկատմամբ այժմ ոչ մի գործընթաց տեղի չի ունենում, բայց կազմակերպիչ կա։ Ես տենց քրեական գործ չէի տեսել, որ ոչ, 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 այ որ ասում եմ բոլորիդ մանիպուլացնում է, չեք լսում։ Դա էս այդ քր գործը չի, այդ քր գործով, եթե չեմ սխալվում, նույնիսկ վճիռ կա, բայց տենց երկար չխոսեմ դրա մասին։ Սա լրիվ ուրիշ դեպք է, գրված է պարոն Համբարձումյանի հայտարարության մեջ, իր փաստաբանների հայտարարության մեջ, այն նորից եմ ասում, ինքը որպես կազմակերպիչ մեղադրվում է, բայց իրականացնողների նկատմամբ որևէ նմանօրինակ գործընթաց այս պահին չկա, այսինքն կա կազմակերպիչ, չկա իրականացնող։ Այսինքն ոչ, սա նույն դրվագը չի, սա այն դրվագը չի, որի կադրերը այս երեկվանից փորձում են տարածել տարբեր կալիբրի ԿՊ-ականները։ Դրա հետ կապված, եթե չեմ սխալվում, կա դատական վճիռ։ Բացեք, նայեք։ Ես պատմուճան հագած եմ։ Հարցնում եմ, ես դատավորի պատմուճան հագած եմ։ Ես ձեր հարցին պատասխանում եմ դրա հետ կապված, եթե չեմ սխալվում, դատական վճիռ կա, բացեք, նայեք։ Այդ դրվագի, Համբարձումյանը այդտեղ առհասարակ չի եղել, բացեք, նայեք։ Պարոն Մամիջանյան, իսկ ինչով է պայմանավորված, որ հենց այս փուլում պարոն Համբարձումյանը գնացել է Մոսկվա, որտեղ նաև այլ քրգործերից խուսափելու համար ապաստանել են ականավոր այլ Կարծում եմ, պարոն Կիրակոսյան, նախ չգիտեմ, որ ականավոր այլ հանրապետականներ քրգործերից խուսափելու ձևակերպումը, այնտեղ, այո, առկա են մարդիկ, ում այս ռեժիմը, այս իշխանությունները քաղաքական հալածանքների են ենթադրում։ Դուք ձեր ձևակերպմանը կմնաք, ես հավանաբար իմ։ Դա առաջինը։ Երկրորդը, ձեր հարցը, պարոն Կիրակոսյան, տեղին կլիներ, եթե չլիներ արդեն Դավիթ Համբարձումյանի հայտարարությունը։ Ես չգիտեմ, աշխատանքային Չեմ հասցրել, ուղղակի կներեք։ Ինքը հայտարարել է, որ 28-ին վերադառնալու է, հետևաբար թե ինչ կոնկրետ ինչ աշխատանքային գործուղում ա եղել, ճիշտ ասած, չգիտեմ։ Պարոն, իմպիչմենտով է պայմանավորված այս ամենը, հստակ Դե, եկեք, նախ դա գրված է թե հայտարարության մեջ գործադիր մարմնի, եւ թե դա հուշում է պարզ տրամաբանությունը, այդ դեպքը 18 թվականի դեպք է, նոր հիշեցին, հաջորդ կետը, կազմակերպիչ կա, իրականացնողներ չկա։ Եվ երրորդը, դե արդեն դատավճռի մասին, եթե չեմ սխալվում, մի քանի իրավաբաններ եւ իրավապաշտպաններ խոսել են, որ այնտեղ ամիսների հարց էր, հա, եթե վճիռը մի քանի ամիս տարբերությամբ լիներ, ապա այդ կետը անցնելու էր համաներման տակ, որը ոչ մի կապ չունի մեղավորության հետ, բնականաբար դա ոչ մի կերպ չի փոխում այն փաստը, որ քաղաքական հետապնդում է պարոն Համբարձումյանի նկատմամբ, բայց փաստը մնում է փաստ, էլի այնտեղ մի քանի ամսվա համար։ Դե հիմա եկեք մի քանի բան իրար հետ համադրենք։ Մի քանի ամիս տարբերությամբ վճիռ ա տրվում, որ հանկարծ համաներման տակ չընկնի։ Իրականացնողներ չկան, կազմակերպիչ կա։ Ինքը Պատիվ ունեմ խմբակցության առաջադրած իմպիչմենտի թեկնածունն է եւ արդեն իսկ ունի խորհրդարանական ընդդիմության ամբողջական աջակցությունը, ու այդ ամեն ինչից հետո Խմբակցության անդամներն անգամ լիարժեք Պարոն Սիմոնյանը եւ բոլոր այդպիսի բան ասողները լավ կլինի կարդան, սազում է, էլի, ինքը ազգային ժողովի նախագահի աթոռին ա նստած, լավ կլինի կանոնակարգ օրենքը կարդա եւ հասկանա, որ դա իմպիչմենտի գործընթացի հետ ոչ մի կապ չունի, դա հայտարարություն էր եւ մենք դրա մասին միլիոն անգամ ասել ենք։ Այստեղ չեմ հասկանում ինչ են անում։ Ասում է գործընթացը իմպիչմենտի այսպես կոչված հասել էր արդեն պիկին, համարյա վարչապետին ընտրում էին նոր, հա, դրա համար եկավ իշխանությունը այդպես ճնշեց, հա, ձեր թեկնածուին։ Գործընթացը կանգնած է, ոչ մի պրոցես չի լինում փողոցում։ Նախ խնդրում եմ ասել, ոչ թե իշխանությունը ասում է, այլ դուք եք ասում։ Դա նույնն է։ Չի, պետք չի ավարտել, հասկացել եմ հարցը։ Ասում հասկացել եմ հարցը։ Լրագրողին ինչու եք թիրախավորում, պարոն Մամիջանյան։ Դուք ինչպես կմեկնաբանեք։ Արդեն մեկնաբանեցի։ Ցանկություն կա չպատասխանելու ձեր հարցին, բայց ամեն դեպքում մեր քաղաքացիները արժան են պատասխանը լսելու։ Նախ սրանից հետո անկեղծ եղեք եւ ասեք դուք եք պնդում։ Ոչ թե ուրեմն սրանից հետո, երբ որ ես խոսում եմ, ինձ չեք ընդհատում։ Այդ կնայենք։ Տես մտքից թելը կտրեց։ Եթե այդ ձեր ցինիզմը դնենք մի կողմ, ապա նայենք հարցի գործընթացի էվոլյուցիան։ Հունիսի 7-ին այս գործընթացը երբ նախաձեռնվում էր, շատ շատերը դրա հաջողությանը չէին հավատում։ Այս պահի դրությամբ դա միակ գործընթացն է, որը ունի ամբողջական ընդդիմադիր պարլամենտական եւ զգալի արտախորհրդարանական աջակցություն, իսկ թե դրա մասին ինչ հայտարարություններ են անում իշխանությունները կամ դրանց լրատվականները, ինձ բացարձակ չի հետաքրքրում։ Ավելին ասեմ, այն ՔՊԱ-ականները, որոնք այդ օրը երեկոյան ստորագրելու են իմպիչմենտի գործընթացի տակ, այդ օրը առավոտը փրփուրը բերաններին պաշտպանելու են Փաշինյանին, ես միշտ զբաղվում եմ նրանով, պարոն Կիրակոսյան, ինչին հավատում եմ, երբևէ այլ կերպ չի եղել, ներառյալ այս դեպքը։ Երկիր մոլորակի վրա, որը Նիկոլ Փաշինյանը դեմ մի բան Եթե ես, դուք, մեր քաղաքացիները ցույց տանք, որ իրենք իրապես պիտի վախենան ժողովրդից ասումից, այլ ոչ թե Փաշինյանի SMS-ից, տենց բաներ չէ, հələ հատարհատ ցուցմունք էլ կտան Փաշինյանի դեմ։ Այո, ես դրան հավատում եմ։ Դուք ասում եք, որ իրենք պաշտպանելու են, խրոխտ ելույթներ են Ներողություն եմ խնդրում, փողոցային պայքարը սովորաբար փողոցում ա լինում։ Խնդրում։ Ասում եք, որ այն ինչ որ պետք է հրապարակավ Նիկոլ Փաշինյանին պաշտպանեն, տենց հա քպական ելույթներ ունենան, բայց գաղտնի գան ստորագրեն։ Ես նկատի ունեմ, որ այլ կընկալել այս ռեպրեսիվ մեխանիզմի պարագայում անհնար է, այսինքն պարզ է, որ նույնիսկ այն մարդը, ում հետ բանակցություն է ընթանում, նույնիսկ այն մարդը, ում հետ պայմանավորվածություն կա, պետք է բնականաբար դա պահի։ Ես չեմ պնդում, որ դա այդպես է, պարոն Կիրակոսյան։ Ես ասում եմ, որ սա զարմանալի չի։ Պարզապես, պարոն Մամիջանյան, ասացեմ, որ հատկապես ընդդիմադիրների շնչել, արտաշնչելուց սկսած ձայնագրում եւ հրապարակումը, հիմա վաղուց տասնապատիկ իրանց է անում։ Հանդիպումները քպականների հետ, գաղտնի կապերը վաղուց արդեն Պարոն Կիրակոսյան, ես կարող եմ ձեր հետ, ես նախ չասացի, որ գաղտնի հանդիպումներ են եղել, երկրորդը, ես կարող եմ ձեզ հերթ չտալով եւս մի 10 պատճառ ասել, ինչի է դա բարդ պրոցես, 10 էլ չէ, 100, բայց դա ինչ կապ ունի։ Եթե այստեղ կանգնած ես մոտավորապես մի 1000 անգամ ասել եմ, որ Փաշինյանը աղետ է, որ օր առաջ իրեն պետք է հեռացնել, ես ոնց կարող եմ հետո կանգնել, ասել, գիտեք, ինչ դժվար է հեռացնելը, ինչքան էլ դժվար լինի, դրա համար ամեն ինչ պիտի անենք։ Քանի քպական է տվել իր համաձայնությունը։ Բնականաբար այդ հարցին չեմ պատասխանելու, որտեղ դա վնասելու է գործընթացը։ Պարոն Մամիջանյան, հիմա փաստացի կա, բայց զրոն չի հաստատ այդ։ Ես չեմ պատասխանում այդ հարցին, պարոն Կիրակոսյան, որովհետև դա վնասելու է գործընթացին։ Ես հասկանում եմ, որ ներողություն, ես հասկանում եմ, որ ինձ շատ հեշտ կլիներ հիմա այտենց բազմանշանակալի դեմքով ինչ-որ բան ասել ու անցնել առաջ, ու այսօր լիքը view հավաքել, բայց նպատակը գործը հաջողության հասնել է, ոչ թե view հավաքելն է։ Փաստացի կա կալանքի որոշում, ճիշտ է, փաստաբանը արդեն հայտարարել է, որ բողոքարկում է լինելու, բայց ես ուզում եմ հասկանալ իմպիչմենտի հետ կապված գործընթացը Իրավական տեսանկյունից որևէ, իրավական տեսանկյունից դա որևէ խնդիր իմպիչմենտի գործընթացի հետ չի առաջացնում, հաշվի առնելով վճիռը օրենքի մեջ ուժի, օրինական ուժի մեջ մտնելու կետը, ես իրավաբան չեմ կրթությամբ, եւ այս ամենը որևէ բացասական ազդեցություն իմպիչմենտի գործընթացի վրա չի կարող ունենալ։ Ավելին, կարծում եմ, թե մեր քաղաքացիները, թե մեր գործընկերները կհասկանան, եւս մեկ ապացույց կտեսնեն, որ այս գործընթացը այլընտրանք պարզապես չունի։ Բայց քննարկում եք առհասարակ, եթե վճիռը ամեն դեպքում ուժի մեջ մտնի, ինչ Չեմ կարծում, որ կոռեկտ է հարցը։ Պարոն Մամիջանյան, հիմա Ալեն Սիմոնյանը ասաց, որ հավանաբար Սերժ Սարգսյանը իմացել է, նո, ամենավորն է, գործը քննում էր, արդեն քննվում էր, դատապրոցեսում էր եւ գիտեին, որ հոկտեմբերին հա վճիռ ա լինելու։ Դրա համար ընտրեցին հենց Դավիթ Համբարձումյանին որպես բերեցիք, որ ասեք, տեսեք մեր վարչապետ։ Ձեզ օրինակ Թող իրանց, թող իրա ավելի կարկառուն դեմք եք հանրապետականում։ Թող նախ հանրապետականում ավելի եւ պակաս կարկառուն դեմքեր չկան, սա ՔՊ-ն չի, մենք մի մեծ թիմ ենք, որից այո, ՔՊ-ն սարսռում է ու ճիշտ է անում։ Բա 2017-ին ով էր Թող սրանից հետո շարունակի սարսռել։ Մեկ։ Երկրորդը, ինչ վերաբերվում է այդ պնդումներին, թող մեզ իրանց արշինով չչափեն, իրանք են վախենում բանտարկությունից։ Մենք մեր պայքարի համար նմանօրինակ վախեր չունենք։ Ինչ վերա ես այդ հարցին իմ արժանապատվությունից ցածր է այդ հարցին ուղղակի պատասխանելը։ Ազգային ժողովի նախագահը ասեց այսպիսով պարոն Սարգսյանը ոչ թե լավ շախմատիստ, այլ վատ նարդի խաղացող Դավիթ Համբարձումյանին առաջադրելով։ Ես կարծում եմ, որ Ալեն Սիմոնյանը մինչև հիմա եւ իր ողջ կյանքի ընթացքում չի վաստակելու Սերժ Սարգսյանի մասին կարծիք ասելու իրավունքը, ուր մնաց մեկնաբանելու իր գործողությունները։ Բայց քիչ առաջ իր կարծիք էր այն։ Որը չի հաստակել իրավունք, հետո դուք էլ եք հիմա ինձ հարցեր տալի, բայց դրա իրավունքը չեմ կարծում, որ ունեք։ Շնորհակալություն։